Բարև, ժողովուրդ ջան, ոնց եք։ Ժողովուրդ ջան, մի հատ սենց բան ասեմ, էլի։ Քաղաքական իշխանությունը ինչ անում ա, չի անում, ժողովուրդը դրան պետք ա շատ չխառնվի, շատ չխառնվի, որովհետև հետո մեղավորը դուք եք դուրս գալու։ Դուք։ Այդ էս Քոչարյան, Մոչարյան, Սերժ Սարգսյան ինչ արին։ Մեղավորը Ղարաբաղի ժողովուրդը դուրս եկավ, տալիս տեղից ընկավ։ Դուք մի խառնվեք, քաղաքական իշխանությունները ինչ անում են, իրանք իրանց գործերը գիտեն ինչ են անում։ Մասա ինչի եմ անում, ես սա ասում եմ հենց, ասենք, Սամվել Կարապետյանի համար մասով։ Ժողովուրդ ջան, Սամվել Կարապետյանը էն մարդն ա, բերեք ճիշտը խոսանք, էլի։ Նա միլիարդ, միլիարդավոր, միլիարդավոր էս 92 թվից էս կողմ Հայաստանում և Ղարաբաղում մարդը իրա անձնական գումարներից ներդրումներ ա արել, որ կարեր չանի, ով ա նրան ստիպե, բայց մարդը արել ա։ Հիմա ես համացանցում մարդիկ եմ տենում, չնեղանաք, ասելու եմ, արա, դուք ձեր տրուսիկի աչն ու թարսը քաքով եք որոշում, արա։ Դուք ով եք եղել, որ նրան քննադատում եք, եսիմ ինչեր եք անում։ Ով եք եղել դուք ձեր կյանքում։ Ձեր հարևանը սոված մեռնի, 1000 դրամ փող չեք տա, արա։ Եկել եք Սամվել Կարապետյան եք քննադատում, եսիմ ինչեր եք ասում, ինչեր եք անում։ Ձեզ մի քիչ մարդավարի պահեք, արա, ձեզ մի քիչ նորմալ պահեք, դուք մի խառնվեք քաղաքական իշխանությունների ասած խոսքերին, նրանք կասեն տակից դուրս կգան, բայց դուք դուրս չեք գա, դուք ով եք եղել, ոչ մի բան։ Ոչ մի բան չարածները կյանքում այսօրվա նույնիսկ ձեզ չեմ ասում, հասարակ ժողովուրդ, իշխանություններից ասեք մեկ մարդու անուն, որ դուխը հերքած կլի Հայաստանում մի հատ ներդրում անի։ Չկա տենց մարդ, գոյություն չունի։ Նույնիսկ ես մի հատ պատգամավոր ունենք, էնա վերջում էս նոր, որ 3 միլիոն փող էին ստացել, Հայկ Սարգսյանը տարավ մի աղքատ-մաղքատ ժողովուրդների մի 2 կոպեկ տվավ, ասեց, ես իմ ստացած պարգևավճարը, էդ է պարգևավճարն ա, հա, տարել թվե, իրա աշխատածը չի։ Ժողովուրդ ջան, ձեզ համեստ պահեք, ձեզ նորմալ պահեք, մարդավարի պահեք։ Սամվել Կարապետյանը, կրկնում եմ, էն մարդն ա, որ միլիարդավոր դոլարներ իր անձնական գումարները ներդրել ա Հայաստանում, Արցախում և նվիրատվություն արել համայնքներին, հասկանում եք, դա նշանակում ա նա նվիրատվություն արել պետությանը։ Այսօր քաղաքական իշխանությունը ինչ ա անում, դա ձեր գործը չի, նրանք իրանք իրանց հարցեր կարող ա ունենան իրար տալու, հա, ժողովուրդ ջան, ախր դուք որ ոչ մի բան եք, դուք մի խառնվեք այդ գործերին, ախր քո եղածը вообще ոչ մի բան ա, կյանքումդ ոչ մի բան ես քեզանից ներկայացնում ու դրանց մի հատ Սամվել Կարապետյան ես քննադատում։ Այսքան բան, լավ մնացեք։